Մեկ ուրիշ բանավեճի չգնացող էլ երևանցիներին կոչ է անում, թե բա ձեր քվեներով կրակեք։ Բա գնայիր բանավեճի, բանավեճում քո խոսքով կրակեիր, դու ուրիշներին կրակելու կոչ ես անում ու փախնում քաղաքական դուրելից, այ վախկո դասալիկ։ Ու ընդհանրապես խորհուրդ կտամ այդ կրակելուց խոսողներին, այդ արյան արյունով Երևանը վերցնելու մասին խոսողներին, խորհուրդ կտամ բառա պաշարի վերանայում անել և սեփական բախտը չփորձել։ Սա ձեր ու ձեր կնքայրերի համար 1999 թիվը չէ, սա առավել ևս հոկտեմբերը չէ և առավել ևս 27-ը չէ, սա 2029 սեպտեմբերն է և 17-ն է։ Դե մի հատ կներեք ես կոշտ բառապաշարի համար, բայց երևում է մարդիկ կան, որ ուրիշ բառապաշար դժվար են հասկանում։ Մի հատ դե փախտներդ փորձեք, ու ձեզ սպասում է, մի րոպե ժողովուրդ, ուշադիր լսեք, ու ձեզ սպասվում է ասֆալտի հարուստ դիետա, այնքան բատներդ փորձեք, այնքան ասֆալտ ուտեք ու բորդյուր լիզեք, որ Երևանի սամմաքրման հինգամյակը մի շաբաթում կատարենք ու գերակատարենք, դե բախտներդ փորձեք։ Վերադառնալով բանվեճին, այսօր մեր թիմակիցը Երևանի քաղաքապետի տեղակալը շատ կարևոր բաներ ասել ու դիպուկ։ Բանավեճերը և խորհրդանական և քաղաքի ընտրություններում պետք է դասնել պարտադիր, և բանավեճի մասնակցելու հրաժարվողների գրանցումը օրենքով պետք է չեղյալ արվի։ Ես գիտեմ, սա դե յուր է, իրավաբանները ինչ վերլուծություն կանեն, բայց սա քաղաքական առումով կարող է շատ ճիշտ արձագանք լինել, բայց ես կարծում եմ, որ երևանցիները իրենց քվեարկությամբ բանավեճը քաղաքական մրցակիցներին և Երևանի ընտրողներին, արհամարողներին պետք է զրկեն Երևանի քաղաքապետի թեկնածուի գրանցումից, դուք այդ հնարավորությունը ունեք։ Հիմա ժողովուրդ ջան, եկեք արձանագրենք, թե ինչ է տեղի ունեցել Երևան քաղաքում 2018 թվականին և դրանից հետո։ 2018 թվականին մեր քաղաքական թիմը ստանձնել է Երևան քաղաքի պատասխանատվությունը Երևանի ընտրողի հիման վրա։ 2018 թվականին այդ պատասխանատվությունը ստացած քաղաքական թիմի 90%-ը, ուշադիր եղեք, շարունակում է մնալ այս նույն քաղաքական թիմում։ 2018 թվականի Երևանի ավագանու ընտրությունները հաղթած թիմի 90%-ը շարունակում է մնալ նույն քաղաքական թիմին։ Եվ ես կարծում եմ, որ մեր քաղաքական թիմը պատվով է կատարել Երևանի կառավարման գործը։ Եվ այն, որ մենք 2018 թվականից մինչև այսօր Երևան քաղաքում ահռելի գործ ենք արել, այնքան գործ ենք արել, որ Երևանի քաղաքապետի
Mișarc îndimadir. Nachinum, mesetaș hatas tehnațuneri. Hima da atam nerov, uiehung nerov, cașumen depi irenți cohmă. Evsa în banii masine măcaiu. Vor arvați aș hatan ca în canșate. Vor ca acapeti ta să tehnațui nachintra ca narșavi, niut ca roghe țara el. Basnae veche carzana greng. Ove ai tașhata închihe ghinacă. Ai tașhata închnerii voroșumnere ca ai ațrele, ev catarban în tațchin hetevele, țăragrele în tunele, Yerevani avaganin, vori meța masnuciună, inșpes, ehele iercoazar tasnut tvacanin, mincev aisor, ca acația campai managir, cu sacțuțean ca acacan timner. Այդպես էր 2018-ին, այդպես էր 2019-ին, այդպես էր 2020-ին, այդպես էր 2021-ին, այդպես էր 2022-ին եւ այդպես է 2023-ին։ Ժորժա, մենք պետք է հասկանանք Երևանի կառավարման համակարգը։ Դա շատ նման է խորհրդանական կառավարման համակարգին։ Երևանի բարձրագույն ղեկավարման մարմինը Երևանի ավագանին է։ Եվ սա վաղը չէ մյուս օրը տեղի ունենալու ավագանու ընտրություն։ Այս ընտրությունների արդյունքում պետք է ընտրվի այո քաղաքապետ։ Բայց սա ավագանու ընտրություն է։ Եվ բավարար չէ իմանալ միայն քաղաքապետի թեկնածուին, կարևորը իմանալ ավագանու անդամության թեկնածուներին։ Ես ուզում եմ սրա վրա ձեր ուշադրությունը հրավիրել։ Ասողը դուք եք, Ժորժ ջան, մենք անողն ենք։ Քաղաքապետը, շնորհակալ եմ, Ժորժ ջան,